Լսում էի բրիֆինգը, շատ կարևոր էր, որ նման հատկապես հարցերին մեր, այսպես ասեմ, չորրորդ իշխանություն ուշադրություն դարձնի։ Դες ուղղակի շատ կարճ ասեմ, որ Դաշնակցությունը ժամանակին հիմնադրել էր Հրայր Մարուխյան հիմնադրամ, եւ տարիներ շարունակ այդ հիմնադրամում գործում էր աշխատանքի իրավունքների պաշտպանության գրասենյակ, որը հիմա էլ է գործում։ Ձեզ ասեմ, որ հարյուրավոր իրավունքների ոտնահարման դեպքեր էր, որ արձանագրում էր, եւ փաստաբանները, որոնք ծառայություն էին մատուցում, բազմաթիվ մեր հայրենակիցների իրավունքները հետո դատարաններում էին պաշտպանում ու շատերը նաև այդ իրավունքները շահել են։ Գիտեք, ինքը շատ խորքային է, հատկապես ինձ համար, որպես դաշնակցական, որպես սոցիալիստ մարդու համար, որովհետև համատարած ոտնահարումը իրավունքների, համատարած ոտնահարում, ամեն քայլափոխի է։ Մենք միգուցե չէինք էլ նկատում, միգուցե այս օրերին, որ բոլորս դժգոհում ենք, որ Երևանի քաղաքապետարանը վատ է աշխատում եւ իրոք վատ է աշխատում, մայթերը սառցակալած են եւ այլն, մենք չենք էլ նկատում, որ այսպես ասեմ, այդ PR-ի համար սառնամանիքին ցանկացած ժամի քաղաքապետարանը շատ ցածր վարձատրվող հարյուրավոր մեր հայրենակիցների այդ սանիտարամաքրության այդ ծառայության հանում է այդ սառնամանիքին փողոցները, նկարում է, որպեսզի ցույց տա, թե ինչպիսի ջանասիրությամբ է քաղաքապետարանը մաքրում Երևանի փողոցները։ Եվ բոլոր ոլորտներում է, այսինքն վարձատրությունից սկսած, պարզ աշխատանքային ժամեր, հազար ու մի տեսակ խնդիրներ, եւ այստեղ կուզեմ մի հատ կարևոր մի բան, որ զեկուցում վստահաբար չկա, բայց կուզեմ մի աշխատանքային իրավունքի եւ ընդհանրապես իրավունքների ոտնահարման մի այլ աղմկահարույց փաստ ասեմ։ Խոսքը վերաբերում է պետական համակարգի աշխատողներին, խոսքը վերաբերում է կրթական հաստատությունների, առողջապահական հաստատությունների աշխատողներին, խոսքը վերաբերում է ոստիկանության հազարավոր ծառայողների, որոնց լոկ Փաշինյանի կամակորության համար ամեն կիրակի հանում գցում են փողոցները, ամեն կիրակի այս համայնքից այն համայնք տանում են կեղծ պատարագների։ Մարդիկ շաբաթներով հանգստյան օրից զրկվում են, որովհետև պետք է բավարարեն Նիկոլ Փաշինյանի անձնական քինախնդրությունները։ Նայեք, շատերդ քաղաքի կենտրոնում եք աշխատում, ձեր խմբագրությունները։ Մի հատ կառավարության երկու մասնաշենքերի միջև այդ այգում նայեք ամեն օր 24 ժամ տասնյակ հարյուրավոր ոստիկաններ սոված ծարավ նստած են։ Հիմա միգուցե հավելավճար են տալիս նրան, բայց կրկնում եմ, 24 ժամ հարյուրավոր ոստիկաններ սոված ծարավ նստած են։ Իհարկե ուժային համակարգում արմիությունների իրավունքները շատ ավելի սահմանափակ են, բայց կրկնում եմ, փաստեր են, որ հատիկ-հատիկ միգուցե մենք առօրյա մեր կյանքում չենք նկատում, բայց դրանց հանրագումարն է, որ ի վերջո Հայաստանը սոցիալական պետություն է, սահմանադրական նորմը իրականության հետ կապ չունի։ Ֆակտոր, խնդրեմ։ Պարոն Մանուկյան, հաշվի առնելով ձեր նախաբանում ասվածը, ուզում